Բիսմիլլահ, Ալլահու Ակբար։ Պարոն Խզմելյան, մոտ 1 ամիս առաջ Թուրքիան ռազմական գործողություններ սկսեց Սիրիայում։ Ինչ միջազգային իրավունքներ խախտեց։ Սիրիական կոնֆլիկտում Թուրքիայի մասնակցությունը չի սկսվել 1 ամիս առաջ, արդեն շուրջ 6 տարի է, ինչ Սիրիան իր Սիրիայում ընդհարումների մասով կա որոշակի ներգրավվածություն Թուրքիայի կողմից։ Նրանք իրենք զինել են կառավարական ուժերի դեմ պայքարող ընդդիմադիր ուժերին, իրենք նաև որոշակի չափով աջակցել են իրենց ուսուցողական եղանակներով և իհարկե նաև ՆԱՏՕ-ի իր իրենց զինակիցների աջակցելու, այդ թվում զինվորական բազաներ, ռազմական բազաներ տրամադրելու առումով են ներգրաված եղել կոնֆլիկտին։ Եթե խոսենք հատկապես վերջին 1 ամսվա իրադարձությունների մասին, հատկապես քրդական ուժերի դեմ, պետք է հասկանալ, ինչ է փորձում ըստեղության Թուրքիան ներկայացնել և ինչպիսին է դրա որակում միջազգային իրավունքի տեսանկյունից։ Թուրքիան հիմնականում պատճառաբանում է իր գործողությունները աբեկչական միավորման դեմ պայքարի ֆորմատում, մասնապես ներկայացնելով, որ Սիրիայում գործող քրդական ուժերը փոխկապակցված են Թուրքիայում գործող քրդական ուժերի հետ և համատեղ պատասխանատվություն են կրում, այդ թվում Թուրքիայի տարածքում տեղի ունեցող աբեկչական հարձակումների համար։ Եվ ըստ այդմ Թուրքիան համարում է, որ իրականացնում է ինքնապաշտպանություն իր տարածքում իրականացված հարձակումների առնչությամբ, դրանք վերագրելով համատեղ Թուրքիայի և Սիրիայի տարածքում գործող քրդական միավորումներին։ Միջազգային իրավունքի տեսանկյունից մասնավոր խմբի նման հարձակումները ինքնապաշտպանության իրավունքի հիմք չեն տալիս։ Մասնավորապես վերջին 15-20 տարում ինքնապաշտպանության իրավունքի հարցը բավականին թեժ քննարկումներ առարկա էր դարձել, սկսած սեպտեմբերի 11-ի հարձակումներից, երբ ըստ էության ԱՄՆ-ն և ԱՄՆ-ի գլխավորած կոալիցիոն ուժերը ռազմական գործողություններ սկսեցին Աֆղանստանում, մասնավոր խումբ Թալիբանի հետ կապեր ունեցող Ալ-Քաիդայի զինյալների հարձակման առնչությամբ։ Սակայն այդ դեպքում հատկապես այդ հարձակման մասով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը սանկցիա էր տվել, իրավասություն էր տվել ԱՄՆ-ին իրականացնելու ինքնապաշտպանություն։ Եվ դա շատ մեծ շփոթմունքների առարկա հանդիսացավ, քանի որ սկսեց մեկնաբանվել, որ ցանկացած մասնավոր աբեկչական հարձակում թույլ է տալիս ինքնապաշտպանության շրջանակներում ռազմական գործողություններ սկսել այն երկրի դեմ, որի տարածքից գործում է այդ մասնավոր խմբավորումը։ Սակայն արդեն դրանից հետո այս հարցին անդրադարձել է այդ թվում արտարդարձության միջազգային դատարանը, ՄԱԿ-ի միջազգային դատարանը, որը երկրորդ անգամ իր պատմության մեջ հաստատել է, որ ինքնապաշտպանության իրավունքը ՄԱԿ-ի կանոնալության շրջանակներում, ՄԱԿ-ի կանոնալության 51-րդ հոդվածի շրջանակներում կարող է իրականացվել ի պատասխան պետության զինված հարձակմանը։ Այսինքն մեկ պետություն, որպեսզի կարողանա վկայակոչել իր ինքնապաշտպանության իրավունքը, պետք է ենթարկված լինի հարձակման մեկ այլ պետության կողմից, և ըստ այդմ արդեն պետք է ինքնապաշտպանվի այդ պետության դեմ։ Տվյալ դեպքում առաջինը, ըստ էության ոչ մի ակնհայտ վկայություն չկա, որ երկու երկրների տարածքում, Թուրքիայի և Սիրիայի տարածքում գործող քրդական միավորումները որևէ կերպ համատեղ են իրականացրել Թուրքիայի տարածքում որևէ հարձակում, այսինքն չկա որևէ ակնառու ապացույց, որը թույլ կտար պնդել, որ հենց Սիրիայում գործող քրդական ուժերը ներգրաված են եղել որևէ ձևով Թուրքիայի դեմ հարձակումներում, և նույնիսկ եթե այդպիսի ապացույցներ լինեին, դա չի վերագրում իրենց հնարավոր ներգրավվածությունը Սիրիայի կառավարությանը և Սիրիայի պետությանը որպես այդպիսի։ Այսինքն գործնականում Թուրքիան օգտագործում է ուժ Սիրիայի տարածքում, և այդ ուժը օգտագործում է չունենալով իրավական հիմքեր ինքնապաշտպանության իրավունքի իրականացման տեսանկյունից, և բնականաբար նաև չունի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի թույլտվությունը նման գործողությունները իրականացնելու։ Ըստ էության Թուրքիան իրականացնում է ուժի անիրավաչափ օգտակիրառում։ Դրա հետ մեկտեղ ներկայումս իրավիճակը էլ ավելի միանշանակ է դարձել, այն պահից սկսած, երբ Թուրքիայի կառավարական ուժերը ըստ էության առաջ են քաշվել և համատեղ այժմ վերահսկում են Աֆրինը, որը հիմնական թիրախն է թուրքական ներկայիս ռազմական օպերացիայի։ Կարծես թե դեռ չկա հստակ ինֆորմացիա անմիջապես կառավարական ուժերի և թուրքական ուժերի բախումների վերաբերյալ, բայց եթե Թուրքիան շարունակի դեպի Աֆրին իր գործողությունները, ապա հանդիպելով այնտեղ սիրական կառավարական ուժերին, միանշանակ
անցկացնելու է խնդրի առարկա ընդհարումը միջազգային զինված ընդհարման փուլ, որտեղ Թուրքիան ուժ է օգտագործում հենց Սիրիայի պետության դեմ։ Դա միանշանակ անիրավաչափ է լինելու միջազգային իրավունքի տեսանկյունից, և իհարկե այս առումով շատ պնդումներ կան, որ սիրական կառավարությունը կորցրել է իր լեգիտիմությունը սկսած 11-12 թվականներից, բայց պետք է հասկանանք, որ միջազգային իրավունքում լեգիտիմություն եզրը չունի որևէ իրավական նշանակություն, քան դեռ պետության կառավարությունը, որը ձևավորվել է այդ երկրի օրենսդրության շրջանակներում, շարունակում է վերահսկել այդ պետության տարածքը, մենք գործունենք պետության կառավարության հետ։ Եվ ներկայումս Ասադի ուժերը վերահսկելով Սիրիայի էական հատվածը հանդիսանում են Սիրիայի կառավարություն միջազգային իրավունքի տեսանկյունից։ Այո, միջազգային համայնությունը ձգտում է հասնել այդ կառավարության փոփոխության, բայց քանի դեռ այն փաստացի վերահսկում է Սիրիան, արդյունավետ դրա հատվածը զգալի, մենք գործունենք պետության և կառավարության ուժերի հետ։ Եվ հետևաբար Թուրքիայի հետագա որևէ քայլ միանշանակ բերելու է ընդհարման երկու պետությունների միջև։ Աֆրինը գտնվում է ԱՄՆ-ի հովանավորության ներքո, և Վաշինգտոնը մի քանի անգամ արդեն հորդորել է Թուրքիային հայտարարել իր գործողությունները Սիրիայում։ Այլ ձեր կարծիքով ինչպես կազդի սա ԱՄՆ-Թուրքիա հարաբերությունների վրա։ Այո, Աֆրինում գործող քրդական ուժերը և ընդհանուր առմամբ Սիրիայում գործող քրդական ուժերը օգտվում են ԱՄՆ հովանավորչությունից, բայց բուն Աֆրինում ամերիկյան զինված ուժեր չկան։ Եթե վիզուալիզացնենք մի պահ քարտեզը, մենք տեսնում ենք, որ կա հիմնական մեծ հատված ցամաքային, որը վերահսկում են քրդական ուժերը, դրանից անջատ անկլավային փոքրինչ տեսքով գտնվում է Աֆրինը շրջակա տարածքներով, և ամերիկյան ուժերը գտնվում են այդ հիմնական հատվածում, և հենց այդ ուղությամբ հնարավոր է նաև տեսականորեն, եթե թուրքական ուժերը առաջ գնան, իրենք հանդիպեն անմիջապես ամերիկյան ուժերին։ Բուն Աֆրինում ամերիկյան զինծառայողներ, ամերիկյան ուժեր չկան, և այդ առումով ամերիկայի հորդորները կապված են ընդհանուր առմամբ Թուրքիայի գործողությունների հետ, բայց իրական վտանգ երկու պետությունների առճակատման չկա։ Սակայն ընդհանուր տեսանկյունից, եթե նայենք, ակնհայտ է մի բան, որ այս պահին ԱՄՆ և Թուրքիա հարաբերությունները հասել են իրենց ըստ էության վատագույն փուլին վերջի մի շարք տասնամյակներում, և կարծես թե հարցականի տակ է դրված ընդհանրապես Թուրքիայի արդյունավետ ներգրավվածությունը ՆԱՏՕ-ի շրջանակներում, քանի որ իրենց գործողությունները քննադատվում են ՆԱՏՕ-ի այլ երկիրը, անդամ երկրների կողմից, և կարծես թե այս առումով մենք կարող ենք ականատես լինենք մի իրավիճակի, երբ որ Թուրքիան վերջի վերջո նաև խզիր կապերը հյուսիսատլանտյան դաշինքի հետ, ինչը իհարկե չի կարելի թերագնահատել Հայաստանի համար կարևորության տեսանկյունից, քանի որ ըստ էության դա մեր համար բավականին ձեռնտու աշխարհակաղակական զարգացում կլինի, բայց իրավական տեսանկյունից այս պահին մենք չենք կարող խոսել Թուրքիայի և ԱՄՆ-ի միջև ընդհարման մասին, ոսկը դեռ քաղաքական լարվածությանն է վերաբերում։ Այս դեպքում սիրիական պետությունը, կառավարությունը ինչ պահանջներ կարող է ներկայացնել Թուրքիային։ Կրկին մենք պետք է տարանջատենք երկու հնարավոր հարթություն այստեղ։ Մեկը դա Սիրիայի գործողություններ և ամիջական պահանջներն են Թուրքիայի հանդեպ, երկրորդը դա որևէ միջազգային ատյանում հարցի քննարկում կամ քննությունն է։ Առաջին առումով Թուրքիայի կողմից Սիրիայի տարածքում ուժի օգտագործման փաստը արդեն իսկ հանդիսանում է Թուրքիայի միջազգային պարտավորությունների խախտում Սիրիայի հանդեպ, ինչը առաջացնում է Թուրքիայի միջազգային իրավական պատասխանատվություն, ըստ էության Թուրքիան իրավախախտ է, և այդ տեսանկյունից Սիրիայի կառավարությունը միանշանակ կարող է պահանջել Ա. դադարեցնել իրավախախտումը և Բ. հատուցել իրավախախտման պատճառված որևէ վնաս։ Մյուս կողմից այդ պահանջները զուտ միջպետական տիրույթից ինքնաբերաբար չեն կարող տեղափոխվել որևէ միջազգային ատյան։ Միջազգային իրավունքում չկա մեխանիզմ, որը թույլ կտար ցանկացած վեճ փոխանցել որևէ մարմնի քննությանը, որևէ դատարանի քննությանը, նույնիսկ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը, որպեսզի հարցը քննարկի, պարտադիր պետք է ունենա երկու կողմերի, երկու պետությունների համաձայնություն վեճը քննել դատարանում։ Պատկերացնել, որ Թուրքիան և Սիրիան նման համաձայնություն կտալ, փոքրինչ դժվար է, այսինքն հույս ունենալ, որ որևէ դատական ատյան քննություն կիրականացնի այդ դեպքի առնչությամբ, ցավոք չենք կարող։ Տեսականորեն չի կարելի բացառել անվտանգության խորհրդում հարցի քննարկումը, բայց դուք լավ հասկանում եք, որ անվտանգության խորհրդում մենք գործունենք
բավականին հակասող շահերի հետ, հատկապես երբ որ խոսքը վերաբերում է Սիրիայի ճգնաժամին, այսինքն բավականին հակադրվող դիրքորոշումներ ունեն առնվազն երկու մշտական անդամ ԱՄՆ-ն և Ռուսաստանը, ԱՄՆ-ին միանում է որպես կանոն Ֆրանսիան առնվազն և նաև Մեծ Բրիտանիան, այսինքն ակնկալի է որ անվտանգության խորհուրդը կարողանա ինչ-որ կոնսենսուսի հասնել և արտադիր որոշում ընդունել իրավիճակի հետ կապված, նույնպես դժվար է պատկերացնել նման զարգացում։ Այսինքն գործնականում այո, Սիրիան կարող է պահանջներ ներկայացնել, բայց հասնել նրան, որպեսզի այդ պահանջների վերաբերյալ որևէ պարտադիր որոշում ընդունվի որևէ տեղ, Սիրիան չի կարող ակնկալել։